Սերը երբեք չի մոռանում հեռուստասերիալում, Էլյան անհանգստանալով Ռոզանի համար գնում է նրանց մոտ, որպեսզի իմանա նրա որպեսությունը։ Սակայն այնպես է ստացվում, որ տանը Ռոզանից բացի ոչ ոք չի լինում։ Ուրեմն բնության չարիք Սաթիկը թույլ չտվեց, որպեսզի հարազատ դստերը պահեն հիվանդանոցում և բուժեն, ու բերեց տուն, որպեսզի ինքը բուժեր ու խնամեր նրան, իսկ հիմա թողել է մենակ ու ինքը գնացել է իբր հանուն այդ նույն դստեր Արեգից ու նրա ընտանիքից վրեժ լուծելու։ Սաթիկը ինքն էլ չի հասկանում, թե ինչ է անում, նա արդեն անձնական հարշիվներ ունի այդ ընտանիքի հետ և իրականում Ռոզանը այստեղ ոչ մի կապ չունի։ Նրան Ռոզանը ընդհանրապես չի հետաքրքրում, հակառակ դեպքում այլ կերպ կվարվեր։ Ու շատ էլ լավ է, որ Սաթիկը հիմա լուրջ պատմության մեջ է ընկնում իր ներսի չարության ու մաղձի պատճառով։ Իսկ Էլյան զրուցում է Ռոզանի հետ ու Ռոզանը ասում է, որ ինքը վախենում է իր մորից ու չի վստահում նրան, քանի որ նա շատ վտանգավոր մարդ է։ Էլյան հետաքրքրվում է, թե ինչ նկատի ունի Ռոզանը և ինչ է Սաթիկը արել կամ ասել, որ Ռոզանը այսպես է խոսում։ Հուսանք այստեղ Ռոզանը կասի, որ ինքը տեսել է Վարդանին ու Սաթիկին միասին խոսելիս, որովհետև երբ Էլյան շուտով իմանա, որ Աննան փողոցում տեսել է Վարդանին, կհասկանա, որ ինչ-որ բան այն չէ, ու Աննան չի խելագարվել, իսկ Ռոզանն էլ իր հերթին այդքան էլ խելագար չէ։ Սաթիկն էլ, քանի որ տուն չի վերադառնում, Գագիկը շատ է անհանգստանում նրա համար և սկսում է փնտրել կնոջը։ Ռոզանը հիշում է, որ մայրը տանից դուրս գալուց առաջ ասել էր, իբր սեդան իրեն անընդհատ զանգում է, անհանգստացնում և ինքը գնում է նրա հետ հանդիպման։ Գագիկն էլ տեսնում է Սեդային և հարցեր տալիս, թե որտեղ է Սաթիկը։ Սեդան էլ ամեն բանից անտեղյակ է, վերջում երբ Գագիկը ասում է, որ Սաթիկը պետք է նրա հետ հանդիպեր, Սեդան ապշում է զարմանքից և ասում, որ նման բան չկա, որ իրենք չէին պատրաստվում հանդիպել ու չեն տեսել իրար։ Այստեղ Գագիկը խառնվում է իրար, քանի որ չգիտի ինչ մտածի։ Պարզ է, նա Սեդային հավատում է ու հասկանում է, որ Սեդան և Սաթիկը չեն հանդիպել։ Այդ դեպքում ստացվում է, որ Ռոզանն է ինչ-որ բան շփոթում ու սխալ բաներ է խոսում։ Իսկ այս ընթացքում Վարդանի եղբայրը գտնում է Արեգին ու սկսում նրան հետևել։ Հետաքրքիր է, միթե նա չի վախենում, որ Արեգը ցանկացած պահի կարող է շրջվել ու իրեն տեսնել, կամ երբ Վարդանի եղբայրը Սաթիկից պահանջում էր ասել, թե ինչու է ոստիկանությունը հիմա ընկած իր հետևից ու որտեղից է իմացել, որ ինքը միացրել է հեռախոսը, միթե նա հիշողության հետ խնդիր ունի ու չի հիշում, որ այդ ինքն է մի քանի անգամ զանգել Աննային, ու հնարավոր է հենց Աննան էլ հայտնել է ոստիկանությանը։ Հարգելի հետևորդներ, որտեղ է Սաթիկը, արդյոք Արմանը սպանել է նրան, գրեք մեկնաբանություն և սեղմեք բաժանորդագրվել կոճակը։Սիրուններս, բարև ձեզ, ընց ձեր սիրած ռուբրիկայի օրն է եկել, հիմա այստեղ պատուանը կթողնենք, եթե հետաքրքրող հարցեր կան, կարող եք գրել։ Հրաշքները դուք եք ժողովուրդ, մենք ինչ, չա գրած, իսկ սեմ էր զետան մասին ժողովին, այն շատ ենք սիրում, միաց հրեքել, այդ ոչ մեկ չգիտի, այդ գիտի մենակ անայիտ պախիտարանը։